Մեր քաղաքի կենտրոն համայնքում Բաղրամյան փողոցի վրա վթարային բնակելի շենքի հիմնական քարերն են արդեն թափվում, վտանգելով ոչ միայն բնակիչների, այլև պատահական անցորդների կյանքը։ Բառացիորեն մի քանի օր առաջ Բաղրամյան 4-րդ նրբանցքի 15-րդ շենքի բնակիչ Գոհար Հակոբյանի տան պատից մի հսկայական քար է ընկել ուղիղ հարևանի բակ, որտեղ բարեբախտաբար այդ պահին մարդ չի եղել։ Հաճախ ա լինում։ Եթե այդ 3 տարեկան երեխայից մինչև իր տատիկը հանկարծ մի հատ վնաս տինի, ես ինչ ասեմ։ Ես պատասխանատվության ենթարկվեմ, մարդը իր տնով քարտան քարով ուրիշին վնաս տա, դա, չգիտեմ, ան երևակայելի բան է դա, չէ՞։ Ես ինքս շատ վախենում եմ։ Երեխաները առաջ դուրս էին գալիս այստեղ խաղալու, հիմա չէ։ Տատիկները չեն թողնում, ասում են, ես ինչ իմանամ, այնտեղից ինչ քար կանգնի, չէ՞, վերևից։ Մեր տեսախցիկը ևս արձանագրեց, որ հիմնական պատը փլուզման եզրին է։ Արտակարգ իրավիճակների նախարարության աշխատողները ըստ վթարային շենքի բնակիչների գիտեն այդ մասին, եկել տեսել են, բայց որևէ քայլ չեն ձեռնարկել։ 2, 4, 6, 7 քար պետք է հանվի։ Այդ 7-8 քարը որ հանեք, բա հետո ինչ կմնա, այնտեղ այն մյուս քարերը չեն թուլանա։ Տունը կբացվի, բացօթյա կապրենք երևի, որ ասենք այդ այնը եկավ, ինքը կարար, չէ՞, ասենք տեխնիկա բերեր, ասենք վերամբարձ կրունկ կոչվածը, որպեսզի այս մի քանի քարի հարցը լուծվեր, որ գոնե այսօր մի քանի օր, թե մի քանի ամիսը մենք հանգի սպասենք, տեսնենք հələ էլ որտեղից, չէ՞, որ հակառակ կողմ ավելի վատթարագույն վիճակ է։ Այնտեղ էլ են մարդիկ անցնում, ես ամեն օր իջնում եմ, ասում խնդրում եմ մեքենան, քարը անմիջապես դուրս են գալի, բայց որ չիջնեմ, չզգուշացնեմ, այն սոսի կապած են, թելն է փոքր տարել են, այսինքն դա պետք չի, որ մարդը գոնե 2 մետր հեռու գնա, որ այդ փորձանքի ձերծ մնա։ Տասնյակ տարիներ առաջ շենքը քաղաքապետարանը ճանաչել էր 4-րդ կարգի վթարային։ Մայրաքաղաքում ևս 8 շենք այսօր այս կարգավիճակում է, 90-ն էլ 3-րդ կարգի վթարային են։ Ազատության է զրույցում փող քաղաքապետ Վահե Նիկոյանն ասաց, որ աշխատանքներ են տարվում խնդիրը լուծելու համար։ 4-րդ աշտանի վթարայինության շենքերի մասով հայտարարվել էր, որ մենք 2014 թվականի հունվարի 1-ի դրությամբ գույքագրված բոլոր շենքերի խնդիրը 2015 թվականին կլուծենք։ Բայց դա դեռ չի նշանակում, որ դրանից հետո մենք չենք ունենա շենքեր, որտեվ 3-րդ աշտանի շենքերը յուրաքանչյուր ժամը կարող են դառնալ 4-րդ աշտանի։ Լավ ամրացման դեպքում էլ անգամ այդ շենքերը չեն դառնա 9 բալանոց սեյսմականության շենքեր։ Պետ բյուջեից հատկացված ավելի քան 5.5 միլիարդ դրամով քաղաքապետարանը 4 բազմաբնակարան շենք է կառուցում 450 բնակիչներին կացարանով ապահովելու համար։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը խոստացել էր այս հարցը լուծել մինչև 2015 թվականի հոկտեմբերը։ Փաստորեն ևս 7 ամիս այս մարտիկ պետք է ապրեն փլուզվող շենքում։ Փոխքաղաքապետ Նիկոյանը հորդորում է մի քիչ էլ սպասել։ Մենք դեպքեր երբևէ չենք ունեցել, որ որևէ անձի վերաբնակեցրել ենք, մնացել անտուն։ Այս դեպք չունենք։ Այդուհանդերձ տարիներ շարունակ քանդվող տներում ապրող մարտիկ մտահոգվելու տեղի ունեն։ 4-րդ կարգի վթարային շենքի բնակիչ Գոհար Հակոբյանը մեզ փոխանցեց, որ նոր շենք տեղափոխվելու վերաբերյալ մինչև օրս որևէ գրավոր փաստաթուղթ նրանց չի տրամադրվել։ Եվ ընդգրկված են կարծես, բայց ոչ մի թուղթը բանած չունեն, այսպես ասած։ Պետքոյ բանած չունեն դրկորը։ Գրավորը իսկի մարդը դեր չի կարողանում տիրություն անել, իրանը լինի։ Էլ ուր մնաց, թե բարև ձեզ, ուր մնաց, թե այդ բանավոր խոսքը։